Ես ինչ ասեմ, ես ինչ ասեմ քեզ, աղջիկ, խելացնոր փոթորիկ է իմ հոգում, ու չգիտեմ իմ ընտրելիք բառերից որն է արդյոք այս խռովքը թարգմանում։ Հինն ու նորը խոսքները մեկ են արել ու եկել են իմ աշխարհը բանտելու։ Ես ինչ ասեմ, ես ինչ ասեմ քեզ, աղջիկ, այսքան տխուր ես ինչպես եմ ապրելու։ Ես նայում եմ իմ մշուշվող երազին անապատում անձրև խնդրող խեղճի պես ու վախենում, որ հեքիաթի ավարտին չար ու բարի հերոսներին չգտնեմ։ Դու մի խաբվիր այս գեղեցիկ տողերին, այստեղ ես շատ տառապանք եմ թաքցրել։ Քո լուսատու ճերմակածոր պատկերից ոչ մի կաթիլ ես չեմ ուզում կորցնել։ Ես ինչ ասեմ, ես ինչ ասեմ քեզ, աղջիկ, անպատմելի փոթորիկ է իմ հոգում։ Ծովն իհարկե կդիմանար այս հողմին, բայց ես մարդ եմ, ես այրվում եմ այս երգում։